Գրիգորյան Վլադիմիր, նախաձեռնող խմբի անդամ, Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական, որը մնացել է շրջափակման այս կողմը և միանալով Արցախի Հանրապետության կառավարության անդամների, Արցախի Հանրապետության նախագահի և ամենագլխավորը Արցախի Հանրապետության ժողովրդի կոչին այսօր գտնվում եմ այստեղ։ Այսօր նաև հայտարարություն է տարածել Արցախի ազգային ժողովի։ Այո։ Այո։ Հնարավոր է շարժել աշխարհի իղջը։ Ընդհանրապես ես այս շարժումը, տեսեք, մենք հերթով խնդրում եմ հարգելի լրագրողներ, ուրեմն Արցախի Հանրապետության կառավարությունը, իդեմս նախագահի և նրա անդամների, մինչև այս պահը գործակցելով բոլոր երևացող և չերևացող գործիքակազմները, փորձել է առավելագույնս հարցը կարգավորել ավելի մեղմ տարբերակով, սակայն կիրառելով ամբողջ գործիքակազմը, զինանոցը, այս պահին մենք ունենք այն, ինչ ունենք։ Ճիշտ է, հետագայում նաև նախագահան երեկել իր խոսքի մեջ նշեց, որ կիրառվելու է ծայրահեղ քայլեր, սակայն այս պահին մենք չենք ցանկանում դրա մասին հրապարակայնորեն խոսել, բայց ձեզ հավատացնում եմ, որ մենք դեռ ունենք քայլերի հերթականություն և հույսով ենք, որ մեր ձայնը լսելի է։ Իրավիճակը ամեն վայրկյան ամեն օր ծայրահեղ է դառնում, դրա համար նախագահն էլ երեկ իր խոսքում նշեց, որ մեկ շաբաթ ժամանակ է տալիս, դրանից հետո արդեն անցնելու ենք այլ գործողությունների։ Թե ինչ գործողություններ կներեք, այս պարագայում մենք չենք կարող հրապարակայնացնել։ Նիկոլ Փաշինյանը Արցախ-Ադրբեջանի կազմում է ճանաչում, ես դեպի։ Տեսեք, ես այս պարագայում խոսում ենք, մենք այստեղ արցախցիներով ենք, խոսում ենք արցախցիների անունից, Արցախի ժողովրդի, Արցախի կառավարության, Արցախի նախագահի եւ ազգային ժողովի կարծիքը նման հարցի վերաբերյալ բազմիցս հրապարակայնային արտահայտվել է։ Հնարավորություններ կան, եթե Նիկոլ Փաշինյանը Արցախ-Ադրբեջանի կազմում է ճանաչում, այս ակցիաները ի՞նչ արդյունք ունի։ Տեսեք, ուշացած չեն ձեր ակցիաները, ավելի վաղ չէ, ինչու՞ չի։ Տեսեք, ակցիաները իրականացնում ենք ըստ հերթականությամբ եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, Արցախի Հանրապետության նախագահը մեկ ամիս ժաման, մեկ շաբաթ ժամանակ է տվել եւ դրանից հետո արդեն հաջորդելու է։ Ինչ։ Այո։ Ինչ արդյունք է տալու սա։ Հաջականությունը այն իր մեջ ներառում է նաեւ Հայաստանի։ Համաձայն եք այս հայտարարությանը։ Եթե այո, մեր կարծիքը, հարգելի լրագրողներ, տվյալ հարցի պատասխանը հստակ բազմիցս ամրագրվել է Արցախի Հանրապետության նախագահի, Արցախի Հանրապետության կառավարության անդամների, ազգային ժողովի հայտարարություններում Արցախի Հանրապետությունը իրեն չի տեսնում Ադրբեջանի կազմում, որը բազմիցս արտահայտվել է երկրի Արցախի Հանրապետության ընտրված օրինական իշխանությունների կողմից։ Այդ հարցը իմ կարծիքով ինչ պետք է ուղղվել, ես չեմ կարող պատասխանել Նիկոլ Փաշինյանի տեղը։ Արդյոք ընդունում է Շարլ Միշելի այն առաջարկը, որ աղդամով հումանիտար օգնություն հնարավոր է տեղափոխել, քանի որ ոչ, քանի որ մենք Ադրբեջանի Հանրապետության հետ չունենք համապատասխան իրավակարգավորումներ եւ նման գործընթացները այս փուլում անհնար են։ Միջանց ձևակերպումը, որ փոխվեց ճանապարով, մենք տեսնելով, ես չէի կարծում, որ չեմ ասի, որ փոխվել է, քանի որ մենք հենց երեկ տեսանք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության մի շարք հայտարարություններ, որտեղ հստակ նշված է պետք է ապաշրջակը փակվի միջանցքը։